Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է դեկտեմբերի 17-ի համար։ Բոլոր նշանների մասին։ Ժամերը լինում են և էկրանին, և մեկնաբանության բաժնում։ Կանխատեսումը կարող նայել և ձեր արևային, և լուսնային, և ասցենդենտ նշանով։ Եվ եթե հավանում եք ալիքը, կարող եք բաժանորդագրվել նաև տեսանյութերին սեղմել լայք։ Խոյեր, այսօր հաջողությունը կուղեկցի ձեզ այն ամենում, ինչ կձեռնարկեք։ Աշխատանքում ամեն ինչ լավ կանցնի։ Հնարավոր է, որ խոյին ավելի բարձր պաշտոն առաջարկեն։ Անձնական հարաբերություններում հնարավոր են հաճելի անակնկալներ, ռոմանտիկ ընթրիքից մինչև փոքրիկ նվեր։ Ընդհանուր առմամբ այսօր ձեր օրն է։ Երազեք և ցանկություններ պահեք, ավելի համարձակ, ամեն ինչ անպայման կիրականանա։ Տղամարդկանց համար հնարավոր են նոր հաճելի ծանոթություններ, բայց զգույշ եղեք, չափից դուրս դյուրահավատ մի եղեք, մի մոռացեք, որ այս ամենը, ինչ փայլում է, ոսկի չէ։ Ամեն ինչում, ամեն դեպքում օրը բարենպաստ է, արդյունավետ ու հիշարժան։ Կանանց համար պետք է ավելի ակտիվ և հաստատակամ լինեք խոսակցության ժամանակ։ Ձեր անզգուշության պատճառով կարող են խնդիրներ առաջանալ աշխատավայրում։ Որպեսզի խուսափեք դրանից և համոզվեք, որ որևէ կարևոր բան բաց չեք թողնի, կազմեք մանրակրկիտ, մանրամասն պլան այն ամենի մասին, ինչ պետք է անեք։ Ընթրիքին համեղ և անսովոր բան պատրաստեք։ Անձնական կյանք, խուսափեք գայթակղություններից, որոնք այսօր ձեզ պարզապես կհետապնդեն։ Այսօրը հարմար է հաճելի շփման ու զրույցների համար։ Եթե հնարավորություն է ստեղծվում գնալ քաղաքից դուրս կամ երկիր, մի անտեսեք դա։ Ֆինանսներ։ Խոյերի համար օրը բարենպաստ է արտադրության ծավալները մեծացնելու և ընդլայնելու համար։ Հնարավոր է, որ դուք ուղեկից գտնեք արտասահմանում կամ երկրի մեկ այլ հատվածում։ Եղեք զգույշ և ուշադիր ուսումնասիրեք բոլոր պայմանագրերը և ֆինանսական փաստաթղթերը։ Պետք է զգույշ լինեք ցանկացած ֆինանսական գործարքի ժամանակ։ Ձեզ համար այսօր կարևոր գույն և ժամ գոյություն չունի։ Ցուլեր։ Ցուլերի համար բարենպաստ օր է շփման ու նոր ծանոթությունների համար։ Հնարավոր են գործողումներ։ Ինչ էլ որ որոշեք, սկսել այսօրը դատապարտված է հաջողության։ Ամեն ինչ կստացվի լավագույն ձևով։ Դրա համար պարզապես պետք է գրակետ տարանջատել կարևորը անկարևորից։ Իհարկե, արդյունքի հասնելու համար դուք պետք է շատ աշխատեք, բայց արդյունքը ձեզ շատ կուրախացնի։ Տղամարդկանց համար այսօր ուշադրություն դարձրեք այն բոլոր հարցերի լուծմանը, որոնց նախկինում անգամ երբեք չեք նայել։ Սա կարող է պահանջել փոխել պլանները և վերափոխել հանդիպումները։ Հնարավոր է, որ ստիպված լինեք դժվար որոշումներ կայացնել, բայց թույլ մի տվեք, որ դա ձեզ վախեցնի։ Համոզված եղեք, որ ձեզ համար ամեն ինչ ճիշտ և լավագույն ձևով կկատարվի, նույնիսկ եթե այս պահին կասկածները ձեզ կհաղթահարեն։ Կանանց համար այսօրը ցուլերին կարճ, բայց բարենպաստ ժամանակահատված է տալիս սպասվող խնդիրները լուծելու համար։ Ժամանակն է զբաղվելու նրանով, ինչը երկար ժամանակ անհանգստացնում է ձեզ։ Անձնական կյանք, տվեք ձեր սիրելիներին ձեր բարեհաճությունն ու քնքշությունը, փոխարեն է նրանք կշրջապատեն ձեզ սիրով։ Հիշեք, որ անկեղծությունն ու բաց լինելը ձեր կյանք են գրավում տարբեր մարդկանց, եղեք շատ ուշադիր նրանց հանդեպ, ովքեր գալիս են ձեր տուն։ Ֆինանսներ, մտածեք կես դրույքով աշխատանքի կամ գործունեության փոփոխության մասին։ Լրացուցիչ գիտելիքներն ու հմտությունները կբարձրացնեն ձեր արժեքը աշխատաշուկայում։ Օրը հարմար է գնումներ կատարելու համար։ Գնեք ինչ-որ բան ձեր տան կամ պարտեզի համար։ Հիշեք, թե ինչն է պետք փոխարինել ձեր տան ինտերիերում։ Ձեզ համար կարևոր գույն և ժամ այսօր չկա։ Երկվորյակներ, այսօր ձեր սովորական գործելաոճն արդյունավետ կլինի, պետք է ստեղծագործել և նոր մեթոդներ սովորել։ Դուք նոր հմտությունների կարիք կունենաք, բայց երբ դրանք ձեռք բերեք, կբացահայտեք, թե որքան ավելին կարող եք անել։ Զգուշացեք խաբեբայ և ոչ անկեղծ մարդկանցից, նրանք կփորձեն ազդել ձեր գործերի ընթացքի վրա։ Ամեն ինչ հիանալի կստացվի, եթե լինեք ուշադիր և կենտրոնացած։ Տղամարդկանց համար դժվար օր է երկվորյակների համար։ Փորձեք նվազագույնի հասցնել շփումը դժգոհ կամ ագրեսիվ մարդկանց հետ։ Դա կփրկի ձեր նյարդերը։ Երեկոյան ժամանակ անցկացրեք ընտանիքի հետ։ Կանանց համար, եթե երկվորյակները այսօր նշանակել են այցելություն ստոմատոլոգի կամ կոսմետոլոգի մոտ, ապա դա հիանալի է, բացի այդ, օրը բարենպաստ է մազերի խնամքի համար։ Երեկոյան մենակ մնացեք ինքներդ ձեզ հետ, միգուցե խրոնիկ հիվանդությունները ձեզ հիշեցնեն իրենց մասին։ Այսօր ձեր քունը հատկապես առողջ և հանգիստ կլինի։ Անձնական կյանք, հնարավոր են հանդիպումներ նրանց հետ, ում վաղուց մոռացել էիք։
Զսպեք ձեր զգացմունքները, թույլ մի տվեք, որ նրանք դուրս ցայտեն։ Եթե դուք զգում եք, որ չեք կարող ինքնուրույն հաղթահարել ձեր զգացմունքները, խոսեք հեռախոսով մտերիմ ընկերոջ հետ։ Ֆինանսներ. Այսօր երկորյակները կկարողանան հասնել նրան, ինչի մասին վաղուց երազել են։ Գումարը կարող է գալ նաև անսպասելի աղբյուրից։ Ձեր կարևոր ժամերն են 17-ից մինչև 18:00, իսկ գույնը վառ նարնջագույն։ Խեցգետիններ. Խեցգետինների համար սովորական օր է, արդ առոց ոչինչ չի լինի։ Կարող եք ուրախանալ, որ տհաճ ճանակընկալներ չեն լինի։ Ընդհանուր առմամբ կախված է ձեզանից, թե ինչ գույնով եք այն ներկում։ Բարենպաստ կլինի մտերիմների հետ հանդիպումը։ Միգուցե վաղուց չեք այցելել ձեր ծնողներին, դա արեք այսօր։ Տղամարդկանց համար, միգուցե ինչ-որ մեկը կփորձի ստիպել խեցգետիններին խաղալ ոչ իրենց կանոններով։ Մի տրվեք սադրանքներին, հստակորեն հավատարիմ մնացեք ձեր սեփական տեսակետին։ Պաշտպանեք ձեր համոզմունքները, դա կուժեղացնի ձեր հեղինակությունը թիմում։ Բայց հիշեք, որ նման դիրքը կարող է բացասաբար անդրադառնալ ձեր ինքնազգացողության վրա։ Խուսափեք գերլարումից, քանի որ առողջությունը դեռ ավելի կարևոր է, քան հեղինակությունն ու կարիերան։ Կանանց համար, օրը բարենպաստ է մաքրման համար։ Մաքրեք տունը կամ անցկացրեք մարմնի մաքրում։ Միշտ տապեք բարդ գործեր ձեռնարկել։ Օրվա առաջին կեսին դժվար կլինի կենտրոնանալ, կողմնորոշվել, թե ինչն է իրականում կարևոր և ինչին կարելի է սպասել։ Օրվա երկրորդ կեսը շատ ավելի լավ է։ Դուք կտեսնեք, որ բիզնեսում հաջողության հասնելը շատ ավելի հեշտ է դառնում։ Մտերիմների հետ հարաբերություններում հնարավոր են փոփոխություններ դեպի լավը։ Անձնական կյանք. Այսօր խեցգետինները շրջապատված կլինեն հակառակ սեռի ուշադրությամբ։ Նրանց համար, ովքեր փնտրում են իրենց ընտրյալին, այսօր սիրախաղի օր է։ Նրանց համար, ովքեր հարաբերությունների մեջ են, հաջելի անակնկալ կլինի զուգընկերոջ կողմից աննախադեպ քնքշություն կստանաք։ Կկարողանաք միասին անհարմար թեմա քննարկել և զրույցը լավ կանցնի։ Դուք կարող եք միասին ճանապարհորդություն պլանավորել։ Ֆինանսներ. Օրը իդեալական է ձեր ֆինանսական վիճակը կայունացնելու համար։ Հնարավոր է, որ չկարողանաք գլուխ հանել առանց հեղինակավոր մարդու օգնության։ Մի վախեցեք պատասխանատվությունից և ծանրաբեռնվածության ավելացումից։ Ձեր կարևոր ժամերն են 14-ից մինչև 16:00, իսկ գույնը մալինայի գույն։ Առյուծներ. Առյուծի օրը բարենպաստ է ընտանիքի և ընկերների հետ հարաբերություններ հաստատելու համար։ Ժամանակ տրամադրեք նրանց հետ շփվելու, պլանավորելու և զբոսանք կազմակերպելու դեպի բնություն։ Եղեք ավելի ճկուն և պատրաստ զիջումների։ Լսեք ընտանիքի անդամների տեսակետները և մի փորձեք ազդել նրանց վրա։ Տանը սիրո և վստահության մթնոլորտ կտիրի, եթե բոլոր որոշումները միասին կայացնեք։ Տղամարդկանց համար, դադարեցրեք ալկոհոլ օգտագործելն այսօր։ Հետևանքները կարող են շատ անկանխատեսելի լինել։ Պետք չէ ինչ-որ մեկին զրպարտել և դատապարտել, քանի որ հնարավոր է չտիրապետեք ամբողջ իրավիճակին և հապճեպ եզրակացություններ անեք։ Յուրաքանչյուր ոք տարբեր է, ընդունեք դա և մի փոխեք ոչ մեկին։ Ավելի լավ է հոգ տանել ձեր առողջության մասին կամ նաև հանգստանալ։ Կանանց համար, անծանոթ մարդկանց հետ շփվելիս զգուշ եղեք և զգուշ ընտրեք ձեր արտահայտությունները, հակառակ դեպքում հնարավոր են կոնֆլիկտներ։ Իդեպ հնարավոր են տարաձայնություններ, անգամ նրանց հետ, ում ճանաչում եք երկար տարիներ։ Թիմում հնարավոր են կոնֆլիկտներ, հարաբերությունների հստակեցում։ Ձեր և իրավիճակի գիտակցված դիտարկումը կօգնի ձեզ պահպանել խաղաղությունն ու սեփական նյարդերը։ Անձնական կյանք. Հարաբերություններում աջակցությունները սովոր չեն հաշվի առնել զուգընկերոջ շահերը։ Ամեն ինչ պետք է լինի ձեր ձևով, սա է ձեր կյանքի սկզբունքը։ Այս մոտեցումը դժվար թե օգնի ջերմ հարաբերություններ պահպանել ձեր ընտրյալի հետ, այնպես որ եթե դուք իսկապես գնահատում եք հարաբերությունները, վերանայեք ձեր տեսակետները։ Աշխատեք չվնասել նրանց, ովքեր ձեզ համար թանկ են։ Ֆինանսներ. Այսօր դրամավարկային ոլորտում ոչ մի ակնառու կամ բեկում չի սպասվում, իսկ առյուծի գործերում կարող է ինչ-որ աղմուկ առաջանալ։ Հրաժարվեք ռիսկային ֆինանսական նախագծերին մասնակցելուց։ Գնեք միայն այն, ինչ ձեզ իսկապես անհրաժեշտ է հենց հիմա, և հետաձգեք մեծ գնումներն ավելի հարմար պահի համար։ Սկսեք տեսակավորել ձեր կուտակված հաշիվները և անդորագրերը։ Ձեր կարևոր ժամերն են 9-ից մինչև 10:30, իսկ գույնը ոսկեգույնը։
Կույսեր, ուշադրություն դարձեք ձեր առողջությանը։ Հնարավոր է ժառանգական հիվանդությունների սրացում։ Անառողջ ապրելակերպը, քնի պակասը և սեփական զգացմունքները կառավարելու անկարողությունը կարող են վատթարացնել ձեր վիճակը։ Նման հիվանդությունները բուժելիս կարևոր է ճիշտ մոտեցում ցուցաբերել։ Այսինքն, մի սահմանափակվեք միայն դեղորայք ընդունելով, աղոթեք, մեդիտացիա արեք և դիետա պահեք։ Տղամարդկանց համար, կույսերի մոտ աշխատավայրում ամեն ինչ եռում է, սակայն հակառակ ձեր սպասելիքների լուրջ փոփոխություններ չեն լինի։ Սովորեք բավարարվել ձեր ունեցվածքով։ Փորձեք ակամա չվիրավորել ձեր սիրելիներից կամ ընկերներից որևիցե մեկին։ Եվ ինքներդ մի նեղացեք մանրուկներից, եղեք մեղմ այլ մարդկանց փոքր թուլությունների նկատմամբ։ Երեկոյան քնելուց առաջ որոշ ժամանակ հատկացրեք մոտիվացնող գրականություն կարդալու համար։ Կանանց համար հնարավոր է հանդիպեք ոչ անկեղծ ու անազնիվ մարդկանց, ովքեր կցանկանան ձեզ խաբել։ Վեճի մեջ մի մտեք նրանց հետ, եղեք վերևում, և կյանքն ինքն ամեն ինչ իր տեղը կդնի, և պարզ կդառնա, թե ով է իրականում ճիշտ։ Մի հուսահատվեք, հիշեք, որ լավ մարդիկ ավելի շատ են։ Անձնական կյանք, այսօր կույսը կկարողանա ցուցադրել իր լավագույն կողմերը, բոլորին դուր կգաք, առանց բացառության։ Նման պահը ոչ մի դեպքում չի կարելի բաց թողնել։ Երեկոյան այցելեք ընկերներին, այգի կամ նաև սրճարան։ Այնուամենայնիվ ջանք մի գործադրեք ինչ-որ մեկին հաջողանալու համար։ Ֆինանսներ, կբարելավվի ձեր ֆինանսական վիճակը և նույնիսկ եկամուտը կավելանա։ Նաև ազատորեն դիմեք վարկերի համար։ Ձեր կարևոր ժամն է 17-ից մինչև 18:00, իսկ գույնը սպիտակը։ Կշարքներ, այս օրը կարծես հատուկ ստեղծված է կշարքների համար, կարիքավորներին օգնելու համար։ Սա այն պահն է, երբ ոչ մի դեպքում չեք կարող հրաժարվել օգնությունից։ Զուգընկերոջ հետ հարաբերություններում եղեք ավելի հանդուրժող և բարի, մի մոռացեք, որ այդ մարդը ձեզ հուսալի թիկունք է ապահովում և ձեզ հետ է մնում ուրախության և տխրության մեջ։ Տղամարդկանց համար, զգույշ եղեք, այսօր ձեզ շատ անկանխատեսելի հանգամանքներ են սպասվում։ Դրանք հետևանքները կարող են բավականին կործանարար լինել կշարքների համար, ներառյալ վնասվածքը կամ լուրջ հիվանդությունը։ Հիշեք, որ նույնիսկ ամենադիմացկուն մարդը պատշաճ հանգստի կարիք ունի։ Այսօր բախտը ձեր կողքին չէ, դրա համար սուր իրավիճակներում իմաստ ունի գնաք զիջումների, վստահելով ճակատագրին։ Կանանց համար, դուք կփայլեք էներգիայով և կվարակեք ուրիշներին ձեր կենսուրախությամբ։ Դուք պատրաստ կլինեք սարեր տեղափոխել։ Հնարավորության դեպքում օրվա մեծ մասն անցկացրեք ձեր ընտանիքի հետ։ Դա ձեզ լավատեսությամբ և հանգստությամբ կլցնի։ Օրը բարենպաստ է նաև փակ բույսերի և ընտանի կենդանիների խնամքի համար։ Անձնական կյանք, սկսեք ձեր օրը, վերանայելով ձեր հմտությունները։ Հնարավոր է, որ ձեր կյանքում նոր մարդիկ ու հանգամանքներ հայտնվեն, որոնք վիճակված են ձեզ համար շատ կարևոր դառնալ։ Սիրելիի հետ անցկացրեք ժամանակը, ձեզ էներգիայով դա կլցնի։ Ի պատասխան մի զսպեք ձեր վառ զգացմունքների արտահայտությունը, թույլ տվեք ձեր զուգընկերոջը հասկանալ, որ դուք գնահատում և հարգում եք նրան։ Ֆինանսներ, այսօր կշարքների համար ամենահարմար օրն է, ցուցադրելու ձեր լավագույն որակները։ Ֆինանսական բանակցություններ վարելիս և պայմանագրեր կնքելիս օգտագործեք ձեր ողջ դիվանագիտությունը, ձեր ողջ խարիզման, և այդ ժամանակ ամեն ինչ կստացվի լավագույն ձևով։ Լավ կատարված աշխատանքի համար հնարավոր է ոչ միայն գովասանք ղեկավարությունից, այլև ֆինանսական պարգևատրում ստանաք։ Ձեր կարևոր ժամերն են 15-ից մինչև 16:00, իսկ գույնը բաց կապույտը։ Կարիճներ, կարելի ասել, որ այսօր ձեր օրը չէ, բայց կարիճները չպետք է հուսահատվեն։ Հիշեք, որ դժգոհությունները գրավում են հիվանդություններ։ Եղեք հավասարակշռված, ձեր տրամադրությունը կբարելավվի, իսկ առողջական խնդիրներն ինքնին կվերանան։ Տղամարդկանց համար, այսօրը խուսափեք ամբողջից և մարդաշատ վայրեր այցելելուց։ Այսօր ձեր էներգիան պատրաստ չէ նման փորձության։ Օրն անցկացրեք տանը, ընտանիքի հետ, զրուցեք երեխաների և ծնողների հետ։ Կեսօրից հետո հնարավոր են անսպասելի առաջարկներ։ Որոշումներ մի կայացրեք միայնակ, խորհրդակցեք ձեր զուգընկերոջ հետ։ Եթե ամեն ինչ ուշադիր կշռադատեք, արդյունքները ձեզ չեն հիասթափեցնի։ Կանանց համար, ժամանակն է, որ կարիճները մաքրեն իրենց կարման, այն ամենը, ինչ նախկինում խնդիրներ ու անախորժություններ էին անվանվել, համարեք որպես ճակատագրի դասեր։ Այս դասերը դուք պետք է պատվով անցնենք, սա ձեր ապագայի կյանքի վեկտորը կստեղծի։
Հետևեք ձեր հույզերին, բացահայտ արտահայտեք դրականը և փոխեք բացասականը։ Օրը բարենպաստ է կարիքավորներին օգնելու համար։ Անձնական կյանք։ Կարիճներ, մի փոքր ավելի զուսպ եղեք։ Ձեր համառությունն ու էմոցիոնալությունը կարող են վախեցնել ձեր դուր եկած մարդուն։ Դուք ակնկալում եք նրա հետ ռոմանտիկ հարաբերություններ զարգացնել։ Ցույց տվեք նրան ձեր կանացիությունն ու նրբանկատությունը։ Ֆինանսներ, հնարավոր է ծանոթություն արժանի գործարար գործընկերոջ հետ։ Եթե ամեն ինչ ճիշտ անեք, համագործակցությունը կլինի երկարաժամկետ ու շահավետ։ Հնարավոր է պայմանագրեր կնքել օտարերկրյա գործընկերների հետ։ Հետևեք ոսկե միջնի կանոններին, եղեք համառ, բայց առանց ագրեսիայի, համաձայնվեք փոխզիջումների, բայց միևնույն ժամանակ պաշտպանեք ձեր շահերը։ Ձեր կարևոր ժամերն են 16:15-ից մինչև 17:45 րոպեն, իսկ գույնը ոսկե դեղինն է։ Աղեղնավորներ, այն պահին, երբ բոլորը պատրաստ են հանձնվել, դուք կունենաք բավարար ռեսուրսներ և կամք հաղթելու համար։ Իհարկե կլինեն նախանձողներ և չարագործներ, բայց թույլ մի տվեք, որ դա ձեզ վախեցնի։ Անտեսեք բացահայտ հարձակումներն ու բամբասանքները։ Ձեզ թիկունքից են դատում, այսպիսով դուք առաջ եք, շարունակեք գործել իմաստուն և չափված։ Տղամարդկանց համար այսօր ներդաշնակություն է տիրում աղեղնավորների կյանքի բոլոր ոլորտներում։ Հնարավոր է, որ ի հայտ կան պոտենցիալ հեռանկարային բիզնես գործընկերներ։ Ընտանիքում կա փոխմբռնում և երջանկություն։ Վերանայեք ձեր ցանկությունները, լսեք ինքներդ ձեզ, գուցե ժամանակն է նոր հոբիի համար։ Կանանց համար դուք կվայելեք հակառակ սեռի ուշադրությունը, ձեր պլանները կիրականանան, կարծես թե ինքնուրույն, իսկ ֆինանսական դժվարությունները կլուծվեն։ Հիանալի օր է նոր ծանոթություններ հաստատելու համար, թե գործնական, թե անձնական։ Ուշադիր նայեք այսօր ստացված բոլոր առաջարկներին, քանի որ դրանց մեջ կարող է լինել շատ արժեքավոր բան։ Ձեր ընտանիքը ձեզանից մի փոքր ավելի մեծ ուշադրություն կպահանջի։ Անձնական կյանք, կենսուրախ ու եռանդուն եք, ձեր ինտուիցիան բարձրացել է և նույնիսկ մեծ ցանկության դեպքում չեք կարող թաքցնել ձեր սեքսուալությունը։ Նման ներածական նշումներով աղեղնավորը չի կարող խուսափել ռոմանտիկ ժամադրությունից։ Ժամանակ անցկացրեք ձեր ընտրյալի հետ, սա ոչ միայն կուժեղացնի ձեր հարաբերությունները, այլև այն նոր, ավելի բարձր մակարդակի կհասցնի։ Եթե ժամադրությունը չի ստացվում, հանդիպեք ձեր ընկերներին։ Ֆինանսներ, աղեղնավորների եկամուտների մակարդակը կայուն է և բավականին բարձր։ Դուք արագ և վստահորեն շարժվում եք դեպի հաջողություն։ Ձեր ցանկություններն իրականանում են, ասես կախարդական ճանապարհով։ Ձեր ամենախիստ պլանները կարող են իրականացվել հեշտությամբ և առանց դժվարության։ Ովքեր որ ծնվել են նոյեմբերին, ապա ձեր կարևոր ժամերն են 15-ից մինչև 16:00, իսկ ովքեր որ ծնվել են դեկտեմբերին, ապա ձեր ժամն է 16-ից մինչև 17:00, իսկ գույնը երկուսի համար էլ նեֆրիտի կանաչն է։ Այդեղ ջուրներ, դուք ունեք հզոր ստեղծագործական ներուժ և կարող եք ապահով օգտագործել այն հաղորդակցման և հանրային խոսքի կարողությունները զարգացնելու համար։ Մտածեք ձեր ընկերների մասին, միգուցե նրանք վաղուց են սպասում ձեզ այցելելու հրավերին։ Տղամարդկանց համար, այսօր այդեղ ջուրների համար լավագույն օրն է նոր օգտակար ծանոթություններ հաստատելու համար։ Եթե կարծում եք, որ կամ մարդ, ով կարող է օգնել ձեզ լուծել ձեր խնդիրը, փորձեք մտերմանալ։ Մոտ ապագայում հեղինակավոր մարդկանց օգնության կարիքը կունենաք։ Ժամանակահատվածը բարենպաստ է կարիերայի աճի, եկամտի լրացուցիչ աղբյուր փնտրելու և մասշտաբների համար։ Կանանց համար, այդ ճղճուրներն այսօր պարզապես փայլում են լավատեսությամբ ու երջանկությամբ։ Ուշադրություն մի դարձրեք նախանձ մարդկանց և ճարագործների խոսքերին։ Հակառակ նրանց ցանկության ու կանխատեսումների ձեր անմիջական ապագան ոչնչով չի մթագնի։ Անձնական կյանք, օրը բավականին խոստումնալից է ձեզ համար։ Ձեզ սպասում են հետաքրքիր առաջարկներ, նոր ճանապարհորդություններ և նույնիսկ արկածներ։ Մի ամաչեք, օգտվեք ձեր կյանքը բարելավելու յուրաքանչյուր հնարավորությունից։ Ֆինանսներ, այսօր կստանաք ցանկալի արդյունք։ Ուղեք ձեր հզոր էներգիան ֆինանսական հարցեր լուծելու համար, բանակցելու, պաշտպանելու ձեր շահերը և պայմանագրեր կնքելու համար։ Ամենավճռականները կկարողանան բարձրանալ կարիերայի սանդուղքով։ Հնարավոր է նաև շահում վիճակախաղում։ Ձեր կարևոր ժամերն են 11:30-ից մինչև 13:15 րոպեն, իսկ գույնը կանաչն է։
Ջրհոսներ, հնարավոր է, որ օրվա առաջին կեսին հարկ լինի այցելել պետական գերատեսչություն։ Հնարավոր է զրույց բարձրաստիճան ղեկավարության հետ։ Առևտրային ձեռնարկումները կսպսակվեն հաջողությամբ։ Օրը բարենպաստ է երկարաժամկետ ծրագրեր կազմելու համար։ Տղամարդկանց համար ձեր միջավայրում կարող է լինել մարդ, ով իր խնդիրները լուծում է բացառապես բռունցքների օգնությամբ։ Եթե դուք լուրջ եք վերաբերվում արճակատմանը և չեք վախենում կապտուկներից ու հարվածներից, գնացեք դրան։ Օրը հագեցած կլինի ինտրիգներով։ Կանանց համար դուք դեռ չպետք է շտապեք փոխել ձեր գործունեության ոլորտը։ Այս օրը հարմար չէ նման փոփոխությունների համար։ Հատկապես զգուշ եղեք փաստաթղթերը լրացնելիս և մշակելիս։ Հաջողությունը ձեզ հետ է գնումներ կատարելի ժամանակ։ Անձնական կյանք։ Այսօր այն օրն է, երբ ջրհոսները կարող են և պետք է մասնակցեն ժամանցային միջոցառումներին և ընկերական հանդիպումներին։ Եթե այս երեկույթներից մեկին գնում եք ձեր ընտրյալի հետ, ապա աշխատեք առավելագույն ուշադրություն դարձնել նրան և մի փորձեք խանդ առաջացնել։ Հագուստ ընտրալիս նախապատվությունը տվեք վառ գույներով հագուստներին։ Թող դա լինի կարմիր զգեստ կամ կապույտ հանդերձանք։ Ֆինանսներ. Ֆինանսական վիճակը որոշակիորեն կբարելավի։ Գործընկերները խոստումնալից առաջարկ կհնչեցնեն։ Ուշադիր կշռելուց և ուսումնասիրելուց հետո ընդունեք այն։ Երևի սա է ճանապարհը դեպի ավելի բարձր եկամուտ։ Զգուշ եղեք սարքավորումների և մեքենաների հետ։ Կարող եք գնել թենիսի նոր ռակետ, ձկնորսական ձող կամ որսորդական կոստյում։ Ձեր կարևոր ժամերն են 16:30-ից մինչև 18:30, իսկ գույնը կապույտն է։ Ձկներ. Այսօր թե աշխատավայրում, թե տանը ձկների համար ամեն ինչ երերուն ու անկայուն կլինի։ Կանգնեք և հավաքեք ձեր մտքերը։ Հասկացեք, որ դատարկ երազների հետևից ընկնել իմաստ չունի։ Ավելի լավ է նաև կոմերցիոն հարցերի լուծումը տեղափոխել ավելի հարմար ժամանակ։ Թիմում կոնֆլիկտների առաջացման մեծ ռիսկ կա։ Դուք չեզոք մնացեք։ Երեկոյան հնարավոր են տրամադրության հաճախակի փոփոխություններ։ Տղամարդկանց համար, եթե ձկները վաղուց էին պլանավորում ուսումնամարզական դասընթացի անցնել, ապա այսօր ճիշտ ժամանակն է։ Տեղեկատվությունը հեշտությամբ և արագ կընկալեք։ Ի դեպ կլինեն խորացված վերապատրաստման դասընթացներ, վերապատրաստման վեբինարներ և օնլայն ինտենսիվ դասընթացներ։ Դուք կարող եք կատալագործվել ձեր ներկայիս մասնագիտության մեջ կամ ընդհակառակ տիրապետել նորին։ Ընդ որում ժամանակահատվածը բարենպաստ է գործունեության ոլորտը փոխելու համար։ Կանանց համար, ուշադիր նայելով իրենց մարմնին, ձկները լուրջ խնդիրներ չեն հայտնաբերում։ Սա հուշում է, որ իզուր չէ, որ դուք շատ ժամանակ եք հատկացնում առողջ ապրելակերպին։ Շարունակեք սահմանափակել շաքար պարունակող մթերքների ընդունումը և օրական շատ մաքուր ջուր խմեք։ Անձնական կյանք. Ձկների օրը հարմար է ընտանիք կազմելու համար։ Եկել է ձեր հարաբերությունները հաջորդ մակարդակի հասցնելու ժամանակը։ Բացի այդ, օրը բարենպաստ է երեխաների բեղնավորման համար, այնպես որ եթե երկար ժամանակ երազում եք երեխա ունենալու մասին, ապա բաց մի թողեք այս պահը։ Ֆինանսներ. Այսօր ձեր ցանկություններից շատերը վիճակված են իրականություն դառնալ։ Խուսափեք մարդաշատ վայրեր այցելելուց։ Երթուղային կայարան, համերգ, հանդիպում, շուկա, այս ամենը կարող են սպասել։ Հակառակ դեպքում կարող եք գումար կորցնել։ Հեռախոսը կամ դրամապանակը կարող է նաև կորել, ինչ որտեղ մոռացվել կամ նաև կարող են գողանալ։ Հետևաբար ձեր շահերից է բխում տանը մնալը։ Ձեր կարևոր ժամերն են 14-ից մինչև 16:00 և խուսափեք սպիտակ գույնից։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր։